դիցաբանությունը, դիցապաշտությունը, ապա ցեղականությունը դա եւ դիցապաշտություն է, քանի որ ցեղականությունը հայ երիտասարդին, հայ զինվորին, մարտիկին կոչ է անում պաշտել Վահագն Աստծուն եւ նրա ուժով հասնել հաղթանակների։ Ցեղականություն, քրիստոնեություն, ինչ եզրեր կարող են ունենալ նրանք ըստ Նժդեի։ Նժդեը հայոց հոգեբարոյական նկարագրի եւ քրիստոնեության համատեղելիությունը բնավ կասկածահարույց չէր դարձնում, ընդհակառակը այս առնչությամբ նա գրում է, որ հայը եւ իր քրիստոնեությունը ի սկզբանե ձուլված են իմի բնություն, ոգու կրոներ քրիստոնեությունը, եւ այդ իսկ պատճառով նրա գիրքը նետվողներից առաջինը եղավ հայ ժողովուրդը որպես ոգու ժողովուրդ։ Տեսեք ինչ լավ աղոթք է գրել, սա ես ուզում եմ կարդալ, որ չմտածեն, որ Նժդեն միայն ցեղակրոն է, այլ որ լավ իսկական քրիստոնյա է, որովհետև հայրը եղել է քահանա, իսկ այն ժամանակ քահանայի երեխա լինելը դա նշանակում էր 7 պորտ քահանա։ Լսիր Տեր, հայրենազուրկ գաղթականն է քեզ կանչում, լսիր և մի տանիր մեզ ի փորձություն մեր սուրբ երկրեն դուրս օտարի դրանը, օտարի հացով երկար մնալու համար, այլ բաց Տեր, մեզ համար միշտ բաց պայիր բոլոր ճանապարհները դեպ հայրենիք, և մոտեցուր Տեր, օհ, փութացուր երջանիկ օրը մեր դարձի, ամեն։ 1935 թվականին Նժդեհը Սոֆիայում լույս է ընծայում ամերիկահայությունը, ցեղը եւ իր տականքը աշխատություն, ներկայացնելով ամերիկահայության շրջանում ցեղակրոն շարժման վերելքն ու այն խարդավանողներին։ Նժդեհը նպատակ ուներ ընդլայնել շարժումը եւ այն դարձնել համագաղութային, սակայն նրա հարաբերությունները Հոյիդա ղեկավարության, մասնավորապես կուսակցության փաստացի բյուրոյապետ Ռուբեն Տերմինասյանի հետ խիստ լարված էին, այնքան, որ 1936-ին Բուլղարիայում կուսակցությունը պարակտվում է։ Անարդյունք է մնում 1 տարի անց Կահիրեում կուսակցական բյուրոյում հանդիպումը։ Հիմնական տարակարծությունը գաղափարական էր, Թուրքիայի հանդեպ ունենալիք վերաբերմունքը։ Հակառակ Ռուբենի Նժդեհը կարծում էր, որ Թուրքիայի հետ ցանկացած հաշտություն կբերի աղետալի հետևանքներ։ Նժդեհը վերադառնում է Սոֆիա եւ 1937 թվականին հայտարարություն անում Օիդայից իր հեռանալու մասին։ Բյուրոն իր հերթին ևս Նժդեհին կուսակցությունից հեռացնելու որոշում է ընդունում։ Պլովդիվում, ապա Սոֆիայում, սկսած 1937 թվականից Գարեգին Նժդեհը իր գաղափարակից ընկերոջ, նույնպես նախկին դաշնակցական Հայկ Ասատրյանի հետ սկսում են հրատարակել ռազմիկ թերթը։ Միևնույն ժամանակ իր համախոհներ Հայկ Ասատրյանի, Ներսես Աստվածատուրյանի եւ այլոց հետ Նժդեհը նախաձեռնում է տարոնական շարժումը։ 1938 թվականի ապրիլին Սոֆիայում Տարոն Տուրուբերյանի հայրենակցական միությունը սկսում է լույս ընծայել տարոնի արձիվ ամսաթերթը, որով ավետվում է տարոնական ոգու վերածնունդը և սկիզբը տարոնական շարժմը։ Թերթի առաջնորդող հոտվածը հայտարարում էր. Հայ կյանքի վերանորոգումը տարոնականության միջոցով կուսակցական գործ չէ, դա պարտականության նոր լուծ է բոլորի համար և հրամայական է։ Առաջին, կա մեկ ուղի և այդ Հայաստանի ուղին է։ Երկրորդ, կա մեկ առաջնորդ և այդ Մամիկոնյան ոգին է։ Երրորդ, կա մեկ երջանկություն և այդ ցեղի ու հայրենիքի համար մեռնելու վճռականությունն է։ Հայոց ճակատագրի տագնապն էր ծնուն տալիս տարոնական շարժմանը։ Քաչ հասկանալով պատմության դրամաբանությունը և ասես կանխազգալով մոտալուտ պատերազմը, շարժման առաջնորդները նպատակ ունեին հայությանը գալիք արհավիրքին երկրորդ աշխարհամարտին հոգեբանորեն նախապատրաստել, նոր բարոյականով զինել։ Գարեգին Նժդեհը իր համախոհների հետ նախ եւ առաջ որոշակի քարոզչական հրատարակչական աշխատանք կատարեց, այդ ամենի արդյունքում հնարավոր եղավ համոզել ի վերջո գերմանական նացիզմի ղեկավարությանը, որ հայերը ամենևին էլ սեմիտական ծագում չունեն, հայերը արիական ժողովուրդ են եւ արիական տեսակ են, եւ հայերին, այսպես ասած, գերմանական ճամբարներում սեմիտների հետ հավասար ոչնչանալու վտանգից զերծ պահեցին։
1939-41 թվականներ սկսվել էր երկրորդ աշխարհամարտը և Գերմանիան հաղթում էր բոլոր ճակատներում։ Գարեգին Նժդե համագործակցում է գերմանական իշխանությունների հետ, նպատակ ունենալով օգնել հայ ռազմագերիներին Անդրկովկասը գերմանացիների կողմից նվաճելու դեպքում ոչ միայն կանխել Թուրքիայի հնարավոր ներխուժումը խորհրդային Հայաստան, այլև Գերմանիայի օգնությամբ Հայաստանի անկախությունը վերականգնել։ Գարեգին Նժդեհը պատերազմի սկզբին նաև խորհրդային իշխանությունների հետ կապեր հաստատելու փորձեր է արել։ Այս մասին նա հիշել է 1944 թվականին իր բացատրագրերից մեկում։ Պատերազմի սկզբում Սոֆիայի խորհրդային դեսպանատան հետ կապ հաստատելու իմ փորձերը թելադրված էին իմ միակ ցանկությամբ՝ խորհրդային Հայաստանի սահմանների ընդլայնումը։ Այդ նպատակով ես ուզում էի ինքս զինքս ամբողջովին դնել խորհրդային հրամանատարության տակ։ Պատերազմի հենց առաջին իսկ օրը ես ինձ դրեցի Բուլղարիայի ռազմական նախարարության տրամադրության տակ, առաջարկելով Թուրքիայի դեմ պատերազմի դեպքում օգտագործել իմ հնարավորությունները։ 1942 թվականի դեկտեմբերին Նժդեհը մտնում է Բեռլինում ստեղծված Հայոց ազգային խորհրդի կազմ և նշանակվում Ազատ Հայաստան պաշտոնաթերթի փոխխմբագիր։ Նրան դիմեցին, որպեսզի նա իր կողմնակիցներից կազմի խումբ, որը պետք է ես նախնական պայմանավորվածության գործողություններ կատարեր Թուրքիայի տարածքում։ Եվ Գարեգին Նժդեհը համաձայնվեց և փաստորեն գործակալական մի խումբ իր համակիրների կողմից երիտասարդների կազմվեց, որը անցնում էր նախապատրաստություն, ես ուզում եմ կրկնել, խնդիրը դրված էր Թուրքիայում ինչ-ինչ գործողություններ կատարելու մասին։ Սակայն հետագայում ցավոք դա ուրեմն նպատակները փոխվեցին և գերմանացիներ փորձեցին այդ խումբը օգտագործել խորհրդային միության դեմ, մասնավորապես Ղրիմում։ Եվ Գարեգին Նժդեհը հասկանալով, որ չի կատարում այն, ինչ որ իրենք նախապես պայմանավորվել են, փաստորեն խումբը Ղրիմում որևէ գործողություն չի կատարում, հետ են կանչվում և դրանով նրանց գործնեությունը ավարտվում է։ 1941 թվականին գերմանական զորքերի համատարած նահանջից հետո, երբ արդեն գերմանա-թուրքական զինակցության վտանգը վերացել էր, Նժդեհը հրաժարվում է Գերմանիայի հետ համագործակցությունից։ Ավելին, վերսկսում է համագործակցության եզրեր փնտրել խորհրդային իշխանությունների հետ։ Երբ խորհրդային զորքերը մտնում են Բուլղարիա, ընդհատակում գտնվող Նժդեհը 1944-ի սեպտեմբերի 9-ին խորհրդային հրամանատարությանը նամակ է գրում, առաջարկելով Թուրքիայի դեմ պատերազմին իր մասնակցությունը։ Նրան առաջարկվում է իր նկատառումները կենտրոնին ներկայացնել անձամբ, մեկնել Մոսկվա, իսկ նախապես արդեն արձակվել էր ձերբակալելու գաղտնի հրաման։ Թերևս Նժդեհը կանխազգում էր այդ և գրում է իր համառոտ արդեն հանրահայտ ինքնակենսագրությունը։ Կարմիրները սպասում են ինձ, յոթնիցս ստոր են նա, ով գերադասում է կյանքը մահից բոլոր պարագաների մեջ, թող կատարվի անխուսափելին։ Այսօր կյանքին ես կապված եմ այն չափով միայն, ինչ չափով, որ ինձ դեռ պարտական եմ զգում ծառայելու Հայաստանին։ Նժդեհ, 1944, սեպտեմբեր, Սոֆիա։ Նա այդ տարիներին ըստ իր խոսքերի համոզվում է, որ միայն Ռուսաստանը կարող է հայրին օգնել ֆիզիկապես գոյատևելու գործի մեջ, այսինքն նույնիսկ նրա խոսքերը կան, թեկուզ ֆաշիստական Ռուսաստան, Ռուսաստանի մասն է խոսքը իհարկե, բանը պետք է հայրը համագործակցել նրանց հետ, այլապես ֆիզիկապես նրան գոյատևել չեն կարողանում։ Սա իհարկե հետագայում բանտային պայմաններում ավելի խորանում է այս համոզմունքը, իհարկե մենք կարող ենք հասկացել, որ բանտային պայմանները մեր եւ այլն, բայց այդ կարծիքը նա հայտնել է մինչև իր ձերբակալվելը նույնպես։ Այդ կոմունիստների մատնության բուլղարական ոստիկանությունը շուտով ձերբակալում է Նժդեհին և 1944-ի հոկտեմբերի 10-ին խորհրդային ՍՄԵՌՇ հակահետախուզական ծառայության աշխատակից Իլյա Բեկլարյանի ուղեկցությամբ նրան օթանավով փոխադրում են Մոսկվա, տանում Լուբյանկա բանտ։ 1944 թվականի հոկտեմբերից մինչև 1946-ի նոյեմբեր բանտերում բազմապիսի խոշտանգումներով ուղեկցված բազմաթիվ հարցակնություններից հետո
հակասովետական գործունեության և Գերմանիայի հետ համագործակցելու մեղադրանքներով 1948 թվականի ապրիլի 24-ին Նժդեհին դատապարտում են 25 տարվա ազատազրկման։ Նժդեհի ձերբակալությունից հետո բռնությանը ենթարկվել Սոֆիայում ապրող նրա ընտանիքը։ 1945 թվականի գարնանը բուլղարական իշխանությունները Նժդեհի կնոջը Էփիմե Սուքյասյանին և 8-ամյա որդուն Վրեժ Սուքյասին աքսորել են Պավլիկենի։ Այդտեղ էլ 1958-ին Էփիմեն կնքել է մահկանացուն, իսկ Վրեժ Սուքյաս Տեր-Հարությունյանը բանակից զորացրվելուց հետո բնակվել է Սոֆիայում և որպես Նժդեհի որդի մինչև 1980-ական թվականների կեսերը հալածվել իշխանություններից։ 1955-ի մարտին եղբորը Լևոնին ուղաց Նժդեհի նամակում այսպիսի տողեր կան. «Շնորհակալ եմ Վրեժի նկատմամբ քո եղբայրական զգացմունքների համար. Նա արժանի է սիրո, իմ դժբախտ զավակս, նա չափազանց վախ որբացավ. Ուղարկում եմ Վրեժի հրաշքով փրկված փոքր չոփ լուսանկարը»։ Շատ տարիներ անց նրան հանդիպել է Նժդեհի եղբոր Լևոնի թոռը Վազգեն Տեր-Հարությունյանը։ Վրեժի հետ հանդիպեցի 1994 թվականի մայիսին։ Երբ որ եկա Սոֆիա, այդ ժամանակ հորտարատ անձրև էր տևում և ընկա այդ անձրևի տակ։ Լրիվ թաց տենց վիճակով արդեն երեկո էր, հազիվ գտա այդ իրանց տունը։ Եկա թակեցի դուռը, այսինքն զանգեցի, գրած էր Սուքյաս Նժդեհ դրան վրա։ Բացեց մի այտենց սպիտակ մազերով մի մարդ էր, բացեց դուռը, այս կանգնած իմ վրա է նայում, այսպես սաղթած վիճակով, այսպես իրա վրա եմ նայում, և ոչ ներս է ինձ հրավիրում, ոչ ասում է գնա, այսպես կանգնած մի քանի րոպե իրար վրա ենք նայում, մտատուն սկսեցինք խոսել, բայց շատ վախեցած էր ինձանից, նա չէր հավատում, որ ես այն մարդն եմ, որ եկել է իրա մոտ, այսինքն ես իրա բարեկամն եմ։ Մնացի ես Բուլղարիայում բավականին ժամանակ մնացի, մոտ 3 ամիս, շատ նեղված էին իրանք ապրում, ես ուղղակի վարձում էի ուրիշ տեղ մի բնակարան, բայց շուտ գալիս է իրենց տուն, այտենց կամաց-կամաց սկսեցին ոնց որ ընկերություն անել իրար հետ, և արդեն վերջում, որ ես պետք է մեկնեի Երևան, ինքը ինձ մի բան ասեց, ասում է, ես ասում է, չէի հավատում, որ դու իրոք բարեկամ ես։ Գարեգին Նժդեհ 1944 թվականի հոկտեմբերից տարբեր ժամանակներում եղել է Մոսկվայի Լուբյանկա, Բուդիրկա, Լեֆորտովո, Կրասնայա Պրեսնյա, Վլադիմիրի, Երևանի, Բաքվի, Սարատովի, Գույբիշևի, Ռոստովի և Տաշկենտի բանդերում։ 10 տարի շարունակ նրան թույլ չեն տվել ոչ նամակ գրել, ոչ ստանալ։